Ֆրանսահայ հայտնի գրող, լրագրող Վալերի Թորանյանին Հայաստան բերել է Փարիզ Ստեփանակերտ Երևան մշակութային փառատոնը։ Թումո կենտրոնում ընթերցողի ձեռքին նրա օտարուհին վեպն է, դեռ ֆրանսերեն։ Այս պատմությունը Թորանյանը գրել է 2015-ին։ Գիրքը պատմում է ցեղասպանությունից մազապուրց եղած տատի մասին։ Օտարուհին գեղարվեստական գործ է, պատմություն հայ ժողովրդի տառապանքների ու դժվարությունների մասին։ Այս գիրքը գրվել է իրական դեպքերի հիման վրա։ Աղավնի տատի ապրումներն ու դեգերումները գրքի են վերածվել, քանի որ դրանցում լուրջ ասելիք կա և կարծում եմ, աշխարը պետք է իմանա այդ մասին։ Երեք գրքի հեղինակ Թորանյանը հույս ունի, որ իր այս գործը կթարգմանվի նաև հայերեն։ Այդպիսի առաջարկներ հայ հրատարակիչներից արդեն ստացել է։ Օտարուհին Ֆրանսիայում ունեցել է մի քանի հրատարակություն, վաճառվել ավելի քան 10,000 օրինակ։ Այս գիրքը չի գրվել մի քանի օրում, այդ պատմությունները միշտ իմ մտքում են եղել։ Հուշերը ստեղծագործության վերածվեցին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Վալերիի հետ Հայաստանում են նաև հրապարակախոս Սիլվեն Տեսոնին, Le Figaro մագազին պարբերականի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բյուիսոնին ու Տեմբելբախի երեխաները ֆիլմի ռեժիսոր Նիկոլա Բարին։ Նրանք ֆրանսիական կինոն ներկայացրել են հայ կինոսերներին, Երևանում և Գյումրիում ունեցել հանդիպում քննարկումներ։ Ֆիլմերի ցուցադրումը կազմակերպել է նաև Արցախում։ Առաջին անգամ Հայաստան եկա 44-օրյա պատերազմից հետո։ Ես ուշադիր հետևում եմ, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Ես ինքս բազմաթիվ ռեպորտաժներ, հրապարակումներ եմ ունեցել հայ-ադրբեջանական հակամարտության մասին։ Ինձ համար շատ կարևոր է, որ ֆրանսիացի ընթերցողը իմանա իրականությունը։ Մենք այցելել ենք նաև սահմանամերձ գյուղեր, նկարահանել վնասները։ Ֆրանսիացի հեղինակավոր գործիչներն իրենց գրական, կինոմատոգրաֆիական ստեղծագործություններով և հումանիտար գործունեությամբ նպատակ ունեն աջակցել համերաշխություն ու բարեկամություն հայտնել ադրբեջանական ագրեսիայի համատեքստում դժվար փորձությունների հանդիպող Հայաստանին, Արցախին և հայ ժողովրդին։ Այս փառատոնն ապացույց է, թե որքան խորն են հայ-ֆրանսիական բարեկամական հարաբերությունները։ Մենք այստեղ ենք ոչ միայն ֆրանսիական մշակութային արժեքները ցույց տալու, այլև Հայաստանին օգնելու համար։ Շատ ֆրանսիացիներ պատկերացում չունեն, թե ինչ է կատարվում Արցախի և Հայաստանի սահմանին։ Հայաստան եկած հայտնի ֆրանսիացիների խոսքով իրենք պետք է իրականության կամուրջ լինեն, և երբ վերադառնան Ֆրանսիա, վստահեցնում են, հնարավոր բոլոր միջոցներով պատմելու են իրավիճակի ոչ թե լսածի, այլ տեսածի մասին։ Հովհանես Վարդանյան, Արման Թովմասյան, Լուրեր,